Այսօր կարծես մեր հոգում խինդ ու թախից միասին է Արցունքի միջից նայում ջերմ ժպտում ենք մենք իրար Մեր մեջ հուշերն են նույն բան Ուրախ տխուր նույն խոհերը Իսկ շուրջը տակ հայացքներ են Դեմքեր են այնքան հարազատ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով Մեր սիրելի ուսուցիչներ Մեր հարազատ դպրոց խենց մեր օրեր Ու լուսավոր տարիներ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով Մեր սիրելի ուսուցիչներ Մեր հարազատ դպրոց խենց մեր օրեր Ու լուսավոր տարիներ Սիրելի Դավթյան Մարիամյանի շրջանավարտներ, ձեզ հետ է Վրեժ Աղաջանյանը, Գլենդելի քաղաքապետը։ Ես ուզում եմ շնորհավորել բոլորիդ մեկ առ մեկ այս ձեռքբերումը, ինչ որ դուք ունեցաք այս տարվա դժվարին ժամանակներում կարողանաք ավարտել այս ձեր կրթությունը։ Հույսով եմ դուք կշարունակել սովորել հայերեն, ինչպես մինչև հիմա կատարել եք։ Ես ուզում եմ նաև այստեղ ասել ձեզ, որ ինչ դուք սովորել եք, հույս ունեմ, որ պիտի ձեզ օգտակար լինի ձեր ապագա կյանքում։ Եվ ուզում եմ բոլորիդ խրախուսել, որ անպայման շարունակեք ձեր կրթությունը, գրագետ մարդը, կրթված մարդը այս երկրում ավել հեշտությամբ բարձունքների է հասնում։ Ուրեմն կրթվելը, կրթությունը հարկավոր է բոլոր փոքրիկներին, ինչ որ դիտում են ինձ։ Եվ այս ինչ որ կսովորեք այսօր, պիտի ձեզ օգտակար լինի ձեր կյանքում մինչև հավիտյանս։ Եկեք միասին շնորհակալ լինենք նախ ձեր ծնողներին, երեխային դպրոց ուղարկել, նաև հետո ժամերից արտասարանային աշխատանքների ուղարկել, իրենց հետ վերադարձնել տուն, դա դժվարին աշխատանք է, մանավանդ այս երկրում, ուրեմն շնորհակալություն ձեր ծնողներին, որ ունեն այս բարձր գիտակցությունը, որ առիթը ստեղծեն են, որ դուք սովորեք հայերեն, ծանոթանալ ձեր պատմության հետ, ձեր անցյալի հետ, ուզում եմ ասել կեցցե ծնողներ, նաև շնորհակալություն հայտնենք ձեր ուսուցչուհիներին, դասատուներին, որ չխնայեցին ոչինչ ձեզ ճիշտ կրթությունը տալ, ձեզ հետ այսպես ժամեր անցկացնելու համար։ Այդտեղ նաև դպրոցի ղեկավարությանը, դպրոցի հոգաբարձությանը, որը ստեղծեցին այս առիթը ձեզ համար, նաև Glendale Unified School District-ը և հարակից քաղաքների School District-ին, որ ստեղծեցին տարածքը, օգնեցին, որ դուք կարողանաք ձեր դպրոցների այդ շրջանում ուսումնասիրել և շարունակել ձեր կրթությունը։ Hello, this is Dr. Armina Garpetian, Glendale Unified School District Board of Education President. On behalf of the Glendale Unified School District Board of Education, my colleagues Mr. Shan Sahakian, Ms. Nairi Nahabedian, Ms. Jennifer Freeman, and Mr. Greg Krikorian, I welcome all of you to the 2020 graduation. It is my honor to congratulate our GUSD 5th and 6th graders who have participated in the DNM Armenian language after-school programs in our elementary schools and are being promoted to middle school. Davitian and Mariamian Education Foundation has been providing after-school Armenian programs for more than 30 years. The partnership between GUSD and DNM Education Foundation started back in 1986 with just 100 students. And with the support of the entire community, school superintendents, past and current board members, as well as school administrators,
DNM has been able to provide the most successful Armenian after-school programs in public schools, not only in Glendale, but in other neighborhood school districts. My hat's off to all the individuals who have been standing behind this organization for many, many years, simply because they believe in DNM's mission and greatly value the importance of our students learning their native language, be familiar with the rich Armenian culture and traditions. Let's not forget the beautiful songs and poems which are the integral part of the Armenian heritage and history. Students, I congratulate you for your promotion to middle school. My hope is that you will continue learning and preserving the Armenian language, as well as the rich history and culture of Armenia. We are incredibly proud of you and wish all of you the best in middle school. Congratulations to the proud parents, to the wonderful teachers and their dedication throughout the years. As a GUSD board member and as a proud parent of 3 children who have gone through the DNM after-school program, I am proud that my children are able to read, write, and speak Armenian because of the unique opportunities they've had at a young age. I wholeheartedly believe in the mission of Davitian and Maryamyan Educational Foundation, and I can assure you that these types of programs play a huge role in raising children who not only respect other cultures, but also appreciate living in a multicultural and diverse community. Սիրելի Դավթյան եւ Մարիամյան կրթական հաստատության շրջանավարտներ, Գլենդելի հանրային դպրոցների կրթական խորհրդի անդամների կողմից սրտան շնորհավորում եմ ձեր ձեռքբերումները եւ ցանկանում եմ քաջ առողջություն, հաջողություն եւ կանաչ ճանապարհ։ Հույս ունեմ, որ բոլորդ կշարունակեք սովորել եւ խոսել մեր մայրենի լեզուն եւ կպահպանեք մեր գեղեցիկ եւ հարուստ հայկական մշակույթը եւ ավանդությունները։ Նույնպես շնորհավորում եմ բոլոր ծնողներին, ուսուցչական կազմին, խնամակալ մարմնին եւ տնօրենին իրենց ամբողջ ջանքերի եւ նվիրվածության համար, որպեսզի մեր նոր սերունդը կարողանա շարունակել կրել հայապահպանման ջահը։ Ձեր բոլորի բարձ կկատար։ Շնորհակալություն եւ լավագույն մաղթանքներս մեր 2020 շրջանավարտներին։ Hello, this is Vivian Ekchian, Superintendent for the Glendale Unified School District. Congratulations to our amazing students, and thank you to the board members and staff at the Davidian and Maryamyan Educational Foundation for your continued partnership and for giving us the opportunity to be part of your virtual celebration today. In Glendale Unified Schools, we celebrate all of the many cultures and backgrounds that make up our diverse district. We're so appreciative of partners like the DNM Foundation, who provide valuable Armenian language and cultural programs for our students. To our amazing students, we're very proud of each and every one of you for your resilience, your positive attitudes, and your commitment to your educational growth, particularly over the last few months while we have been remote learning. Not only have you excelled academically, you've also made a commitment to learning about and celebrating your Armenian language, culture, and heritage, something that will continue to be incredibly valuable to you as you grow older. Congratulations on graduating from the DNM program and promoting from elementary to middle school. This is an exciting next step in your educational journey, and I know you will continue to serve as positive role models to all of the younger students in our community. I look forward to seeing you back on our campuses very soon. Thank you to the Davidian Maryamyan School. Մեր մեջ հուշերն են նույն բար, ուրախ տխուր նույն խոհերը, իսկ շուրջը տակ հայացքներ են, դեմքեր են այնքան հարազատ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց խենթ մեր օրեր, ու լուսավոր տարիներ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց խենթ մեր օրեր, ու լուսավոր տարիներ։
Այսօրվանից մեր առաջ բացվում են ուրիշ ճամփաներ նոր Այսօրվանից կյանքն արդեն կանչում է մեզ նոր այլափեր Եվ սրտերում մեր հիմա ուրիշ հույսեր երազներ կան Այսօր հրաժեշտի օր է բայց եւ տոն մի նոր հանդիպման Մենք ձեզ ասում ենք մնաք բարով մեր սիրելի ուսուցիչներ Մեր հարազատ դպրոց խենթներորեն ու լուսավոր տարիներ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով մեր սիրելի ուսուցիչներ Մեր հարազատ դպրոց խենթներորեն ու լուսավոր տարիներ
մեր հոգում խինդ ու թախից միասին է արցունքի միջից նայում ջերմ ժպտում ենք մենք իրար մեր մեջ հուշերն են նույն բար ուրախ տխուր նույն խոհերը իսկ շուրջը տակ հայացքներ են դեմքեր են այնքան հարազատ մենք ձեզ ասում ենք մնաք բարով մեր սիրելի ուսուցիչներ մեր հարազատ դպրոց խենթ մեր օրեր ու լուսավոր տարիներ մենք ձեզ ասում ենք մնաք բարով մեր սիրելի ուսուցիչներ մեր հարազատ դպրոց խենթ մեր օրեր ու լուսավոր տարիներ Այսօրվանից մեր առաջ բացվում են ուրիշ ճամփաներ նոր Այսօրվանից կյանքն արդեն կանչում է մեզ նոր այլափեր Եվ սրտերում մեր հիմա ուրիշ հույսեր երազներ կան Այսօր հրաժեշտի օր է բայց և տոն մի նոր հանդիպման Մենք ձեզ ասում ենք մնաք բարով մեր սիրելի ուսուցիչներ